Alex, ne pare? Ne pare? Zero no li no. Zero no li no. Zero no li no. Zero no li no. Գնացեք ինձ չի կարա քանդի, չի կարա։ Կարո՞ղ ես չկարա։ Կարո՞ղ։ Հա, կարող է։ Դու քանդես։ Ո՞նց է։ Քանդես, քանդես։ Ո՞նց քանդես, իրի։ Քանդես։ Ո՞նց լավ, ո՞նց։ Մի հատ գնացեք տեղի։ Ես շփի, քանդես շփի։ Մի հատ գնացեք տեղի, հենց հիմա ես ոչ։ Չեն հանում, գնացեք ձեր գործը։ Գնացեք, սա ձեր գործը չի։ Նամակ ուղարկեք, ինչի՞ չեք ուղարկում ուղի դեմբենյայով։ Ես դա կստանամ, հետո կգա կկանգնեմ։ Դուք ինձ ուղարկեք այդ նամակը, ես կստանամ։ Դե ինչո՞ւ նամակ ուզում եք ուղարկել, դա։ Եղա, ես սիրո սպասում եմ ձեր նամակը։ Ճանապարհը գնացեք, թաքեք ձեր ձեռները։ Ոչ, ես չեմ ճանաչում։ Ես ունեմ որոշում, դուք չունեք ոչ մի բան։ Ուղարկեք ձեր մատը։ Դուք ես չեմ ծվել, ու կծել եմ գործին ու մի դամ նենք։ Ես քաղաքում մերամ դուք չեք ասում, սա հանալային քաղաքա, քոլոսա։ Ես եկեք քուլիգանական արարքներ չունեմ։ Քուլիգանը ոստիկանների դա քուլիգանական արարք։ Ոստիկանը չի ցույց տալիս իր ուղիդամները։ Ցույց եմ տալիս, ցույց եմ տալիս, նկարում եմ ով է ներկայացել։ Ինչի՞ չեք գնում պատուգի ճանապարհը։ Եթե ուզում ես իմանաս ով է ներկայացել, մարդի բաժնից իմանաս ով է ներկայացել։ Ես չեմ ներկայանալու, ուղղակի։ Եթե մարդիկ ուզում ես ներկայացել, ուղղակի։ Չէ, ոչ, չէ, ես դեռ չեմ տվել իմ որոշումը։ Հիմա բան եղել գնացեք ձեր գնացեք հասարակական կարգը պահելու համար ուղղակի կարող։ Չեք կարող բացել։ Չեն կարա բացեն։ Չեք կարա։ Խուլիգանություն։ Ինչի համար ես խուլիգանություն անում։ Խուլիգանություն։ Ne yapıyorsun? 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 Ne yapıyorsun